ամեն անգամ, երբ Facebook-ը կամ YouTube-ը ուղարկում է հաղորդագրություն, որ համոֆոտով բլոգի հետևորդների թիվը շատացել է, սիրտս պատում է մեծ ուրախություն։ Անչափ հաճելի է իմանալ, հասկանալ, որ այն աշխատանքը, որը մենք կատարում ենք, հետաքրքիր է ինչ-որ մեկին կամ մարդիկ, ովքեր դիտում են մեր հաղորդումները։ Ողջույն բոլորին։ Հայաստանում շարունակվում է մեծ պահքը և համով հոտով բլոգը շարունակում է պահքի մենյու շարքը։ Այսօր բարեկամներ պատրաստելու եմ ոսպով բրանձով կոտլետներ։ Այսօրվա ուտեստները պատրաստելու համար պատրաստել եմ հետևյալ բաղադրամասերը։ Կարտոֆիլային խյուսի համար ունեմ իհարկե կարտոֆիլ, ունեմ գազար, սող, սխտոր, շատ հետաքրքիր արգանակի մեջ ենք եպելու մեր կարտոֆիլը, հետո ունեմ մի քիչ համեմունքներ, իհարկե աղա, պղպեղը, առանց դրա մեր խոհանոցը չի լինում, ունեմ համեմի սերմ, աղացած մշկընկույս, դափնու տերև, չմորանամ նաև մեխակի մեկ հատիկի մասին, արգանակը շատ նուրբ և հետաքրքիր համ կունենա, և կոտլետները, ինչպես արդեն ասեցի, թրջված կարմիր ոսպ նախապես պատրաստել եմ, նույնպես նախապես եփել եմ մի քիչ բրինձ, բուսայուղի մեջ էլ կտապակեմ այս ամենը և չեմ մոռանա նաև կանաչիների մասին։ Իմիջալուց հարազատներս նոր կանոն եմ մտցրել մեր բլոգի հետևորդների դիտողների համար։ Հենց որ կադրում տեսնում եք այս բաժակը, կանաչիները և գրված է YouTube, դա հիշեցում է ձեզ, որ անպայման բաժանորդագրվեք մեր YouTube-յան ալիքին, գտեք մեզ նաև Facebook-ում և Instagram-ում։ Մինչ կզբաղվեմ մեր ոսպով բրանձով կոտլետով, բարեկամներս, տնեմ, որ մեր կարտոֆիլը բանջարեղենային արգանակի մեջ անպայման եփվի և չտանի իմ և ձեր ժամանակը։ Ավելի համեղ լինելու համար արգանակի մեջ պետք է եփեմ սող, մեկ դափնու տերև և այս ամենին կավերացնեմ նաև մեկ մեխակի հատիկ։ Կացայի մեջ ջուրը արդեն վաղուց եռում է, ահա եփենք այնտեղ մեր բանջարեղենները։ Թող մեր կարտոֆիլային հյուսը պատրաստվի, բարեկամներս, իսկ ես սկսեմ արդեն պատրաստել կարմիր ոսպով և բրանձով կոտլետները։ Ինչպես արդեն ասեցի, մեր ուտեստը պատրաստելու համար ընտրել եմ հենց կարմիր ոսպ։ Ճիշտ ասած, այդպես եմ վարվել զուտ էսթետիկական տեսակետից, որովհետև կարմիր սովորական ոսպի քույնը այնքան էլ հաճելի չէ լինի կադրում, հասկերտե հասկանում եք ինչ նկատի ունեմ, բայց հոգ չէ, եթե որոշեք դուք էլ կրկնել այս բաղադրատոմսը, ցանկացած ոսպի տեսակ կարող եք օգտագործել։ Կոտլետներ պատրաստելու համար այս ամենը, ինչպես նաև մեր սոխը և կանաչիները, պետք է աղան։ Մինչ շարունակեմ մեր կոտլետների պատրաստումը, իմ համով հոտով հետևորդներ, մի շատ կարևոր պահի եմ ուզում անդրադառնալ։ Գրեթե մեկ շաբաթ առաջ ես մեր Facebook-յան համով հոտով բլոգի էջում անցկացրել էի հարցում. Արդյոք ուզում եք դուք, որ շարունակվի պահքի մենյու շարքը մինչև զատիկ։ Արդյոք ձեզ հետաքրքիր է մինչև սուրբ զատիկ հետևել մեր աշխատանքներին պահքի մենյու շարքում։ Եվ ստացվեց այնպես, որ ձեզանից մեր համով հոտով հետևորդներից մեծամասնությունը քվեարկեց այո տարբերակին։ Դա նշանակում է, որ մինչև սուրբ զատիկ ես արդեն կրկնեմ լոֆտի այս հրաշալի խոհանոցում կշարունակեմ պահքի մենյու շարքը։ Դրեք լայք, եթե արդեն բաժանորդագրվել եք, և հատկապես դրեք լայք, եթե պահում եք պակ, և ձեզ և դուք հավանում եք, թե ինչ ենք մենք պատրաստում, բարեկամներ։ Շարունակում ենք պատրաստել մեր պահքի մենյուի մաս կազմող ոսպով և բրանձով կոտլետները համովներս։ Ուրեմն, ոսպը աղացի, սոխով, սխտորով, կանաչիներով, արդեն շատ հետաքրքիր զանգված է ստացվել, մի քիչ պետք է ավելացնեմ նախապես խաշված բրինձ, շատ չէ, ճիշտ ասած ծավալը ճիշտ կլինի, ավելի քիչ լինի բրինձը, քան ոսպն է, չէ որ սա վերջիվերջով ոսպով կոտլետ է, ոչ թե բրինձով։ Ահա, և այժմ ժամանակն է ավելացնել համեմունքները։ Շատ եմ սիրում, դուք արդեն հավանաբար նկատել եք մեր համեմի սերմը,
Ահա, մի քիչ մշկնկույս, ամենահետաքրքիր համ ունեցող համեմունքներից մեկն է, կարծում եմ բավական է, ահա, մեր պղպեղների խառնուրդը, արդեն ասել եմ, այստեղ կա սպիտակ պղպեղ, հոտավետ պղպեղ, սև պղպեղ, լավ կարելի է աղալ, թարմ աղացած պղպեղը, միջարուց համով հոտով հետևորդներս, ավելի լավ է, ավելի նոր է բացվում, հա, հոտը, եթե այն յուղերը նոր են դուրս գալիս հատիկներից, եւ համը ավելի ընդգծված է. Եվ իհարկե աղ. Մի քիչ խառնենք, փորձենք, տեսնենք ինչ ստացվեց. Լավ խառնենք, լավ համեմենք. Համեմունքները խառնվեն իրար, իրենց համը տան մեր զանգվածին. Մի պա, որը բավականին կարևոր է, հատկապես եթե դուք պատրաստում եք կոտլետ, այդ մասին ասել եմ ֆալաֆել պատրաստելու ժամանակ, բայց կարող է ստացվել այնպես, որ ձեր այս զանգվածը չլինի այնքան պինդ, որ հարմար լինի պատրաստել կոտլետներ։ Այդ դեպքում հմուտ խոհարարները, ոչ թե այս իսկական հմուտ խոհարարները, խորհուրդ են տալիս մի քիչ ավելացնել ալյուր կամ կրախմալ, օստա այս զանգվածին, որպեսզի այն ավելի պնդանա և հնարավոր լինի պատրաստել այդ կոտլետները։ Ահա այսպես համով հոտով հետևորդներս սուսը պատրաստեն, տնեմ կողքի, թող մի քիչ հանգստանա, մի քիչ համերը խառնվեն իրար, իսկ ես զբաղվեմ արդեն մեր կարտոֆիլով։ Մեր կացայի կապարիչը արդեն վաղուց նշան է տալիս, որ այստեղ կարտոֆիլը արդեն պատրաստ է, այդպես էլ կա բարեկամներս, եթե հիշում եք, եփում էի կարտոֆիլի հետ, գազար, եփում էի սող, դափնու տերև, մեխակի մեկ հատիկով, այս ամեն արդեն պատրաստվել է, իր համը տվել է, հանեմ և սկսեմ տապակել, պատրաստել մեր կարտոֆիլային խյուսը։ Եվ համով հոտով հետևորդներս, մեկ անգամ եւս ճիշտ ասած չեմ հիշում, ասել է այս մասին թե ոչ, բայց մեր համով հոտով բլոգը մի նորարարություն է կիրառել, որ արդեն քանի շաբաթ էլ կա։ Ես որոշել եմ հենց սկզբից առաջին անգամ մեր նոր բաղադրատոմսերի, նոր հոլովակների, նոր հոլովակները տեղադրել մեկ օր ավելի շուտ YouTube-ում, ապա նոր Facebook-ում։ Եթե դուք դիտում եք այս հաղորդումը Facebook-ում, ապա ես շատ ուրախ կլինեմ ձեզանից, եթե հղումով անցնեք YouTube-յան համով հոտով բլոգի ալիք և բաժանորդագրվեք նաև այնտեղ մեր նախագծի զարգացման համար, դա ավելի կարևոր է, շատ ուրախ կլինեմ, արդեն ասեցի, և դուք էլ մեկ օր ավելի շուտ կտեսնեք մեր բաղադրատոմսերը։ Ահա, տապակեցի կարտոֆիլը, բայց հենց նոր աչքս ընկավ այս գազարների վրա, որը եփել էի կարտոֆիլի արգանակիտ, և մտածեցի ինչու կորչի մեր մթերքը, հոտ տնաքանդ չենք, հա, աղամ այս գազարները, նույնպես կարտոֆիլային հյուսի մեջ, վստահ եմ ավելի համեղ կլինի և կարևորը ավելի գունավոր կլինի։ Մեր կարտոֆիլային խյուսը պյուրեն արդեն պատրաստ է, մնում է, որ մի քիչ սոխարածով տապակեն բարեկամներս, իսկ այժմ կրկին վերադառնա մեր ոսպով բրնձով կոտլետների, պահքի մաս կազմող ոսպով բրնձով կոտլետներին։ Իմինչալոց, եթե դուք եք պահք պահում, եթե ուզում եք, որ պահքը մինչև սուրբ զատիկ անցնի առանց կայտակղություններին, ապա բաժանորդագրվեք մեր ալիքին, դրեք լայք, շատ հաճելի և ուրախ կլինեմ տեսնել ձեր արձագանքները նաև մեկնաբանություններում։ Մեր այս խյուսը արդեն ոսպով և բրնձով խյուսը պատրաստ է և ժամանակն է սրանք տապակել կոտլետների տեսքով։ Թավան արդեն թեժացավ, մի քիչ թեժացնենք նաև բուսայուղը, ահա այսքանը բավական է, և այս պնակի մեջ պատրաստել եմ սառը ջուր, որպեսզի կոտլետների զանգվածը չկպնի ձեռքերիս, և ասեմ հենց կոտլետների ձևավորմանը։ Չեմ անի շատ մեծ, իշնորիվ նրա հարազատներս, որ կարմիր ոսպը մի գիշեր թրջել եմ ջրում, և այն բավականին մանր և նուրբ կառուցվածք ունի, այս կոտլետները բավականին շուտ կթխվեն, ահա, այսպես, կարծում եմ այս չափը բավական է,
Այո։ Սկսեցին դժդժալ։ Ահա, սա մեկ։ Սա հաջորդը։ Բավական են նուրբ են կոտլետները, շուտ են պատրաստելու, իսկ ես պատրաստեմ ափսե անձեռոցիկներով, որի վրա կքանվի ավելնոշտ փուսայյուղը, ձեթը, ահա այսպես, և կարծում եմ մի քանի րոպե հետո, բարացիորեն 1-2 րոպե հետո կարելի է հետևել և շուտ տալ։ Սաներ կոտլետները, համով հոտով հետևորդներս մի քիչ հովանան, իսկ մինչ այդ պատրաստեմ մի փոքշիկ սոխարած, որպեսի տապակեմ մեր կարտոֆիլային խյուսը և մատուցեմ այսօրվա պահքի մենյուի ոսպով և պրնձով կոտլետները։ Մեր կարտոֆիլային պյուրեն արդեն տապակվեց, կոտլետները վաղուց սպասում են իրենց հեշտի, ժամանակն է մատուցել սոված, սպասում ենք այս պահին։ Գիտեք, որ այդ աշկիր համով հոտով հետևորդներ, մեր այսօրվա աշխատանքի արդյունքում միշտ համտեսում եմ և այս պահին շատ երկար եմ սպասում, որովհետև ընթացքից թե չի լինում մի անգամից զգալ, թե ինչքանով համեղ ուտ է ստացվի իմ մոտ, բայց մյուս կողմից արտասովորը կարնում է նրանում, որ չեմ կարող ուղղակիորեն ձեզ հետ կիսվել այդ համով, ընդամենը մնում է պատմել։ Ինչ առած, հուսով եմ, որ այս բաղադրատոմսը ձեզ դուր եկավ, կարելի ասել մի անգամից հավանեցիք, եթե պահքի մեջ եք կամ եթե ձեր ընկերները, ձեր հարազատները պահքի մեջ եք, ապա կիսվեք նրանց հետ այս հոլովակով, որպեսզի նրանք կարողանան պատրաստել, իսկ ես փորձեմ մի քիչ կարտոֆիլային պյուրեն, հյուսը, բայց չի ստացվել, և ինչն է կարևոր, շատ նուրբ ձևով զգացվում է հետ հետաքրքիր համեմունքների համը, որ ես ավելացրել էի, և իհարկե ամենակարևորը մեր այսօրվա կոտլետները, տեսնենք թե ինչպես են ստացվել, այս սրանից դեռ չէի համտեսել։ Շատ լավ, շատ հետաքրքիր է, խրխրտան է, ամենակարևորը ուտելը հաճել է, և ներսում բավականին նուրբ են ստացվել։ Ինձ դուր եկավ, ասեմ մի անգամից, վայ, տեսակ չէ, համտեսեցի ու նոր հիշեցի, որ մորացել եմ մեր ավանդական նկարը նկարել ինստագրամի համար, ոչ ինչ հոգ չէ, մի ռոպե, այսպես, ահա, այսպես տերևով ծացք եմ
կերած տեղը այսպես նկարենք մի կադր Instagram-ի համար, հետևեք մեզ ոչ միայն YouTube-ում, ոչ միայն Facebook-ում, այլ նաև Instagram-ում, համով հոտով բլոգ հեշտեգով, չմոռանաք։ Այո, այո, եւս մեկ անգամ այո, բարեկամներս, աշխատանքի զուր, չի ստացվել, կոտլետները ստացվել են հենց այնպես, ինչպես որ ես ուզում էի, խրթխրթան եւ նուրբ։ Շնորհակալություն մեր բոլոր համով հոտով հետևորդներին, համով հոտով բլոգին բաժանորդագրվելու, այս հոլովակին լայքեր դնելու և տարածելու համար։ Մենք անպայման կհանդիպենք։